Անուն հոր եւ որդվո եւ ոգվույն սրբո ամեն։ Բարի երեգո սիրելի քույրեր եղբայրներ, բարք ու դանգան մեևս մեր դերոջ, որ մեզի հորմա արժանացուց բոլոր իր ձեռքերուն մեջ վայելել, իր բարինքները, իր ողորմությունը վայելել, շնորհքները, շնորհակալ ենք դերոջ մեն։ Եկած ենք դերոջ ներկայության զինք պարապանելու, իր երեսը խնդրելու։ Եվ միասնապար սորվելու սիրելի քույրեր եղբայրներ։ Դերը օրհնե այս բահը եւ իր ձեռքերում մեջ առնե ամեն օր ամեն ժամ։ Իմաստություն հոր Հիսուս դուր ինձ իմաստություն, սպարին խորհել եւ խոսել եւ գործել առաջիկո ամենայն ժամ։ Իչար խորհրդոց, իպանից եւ ի գործոց բրգիազիս եւ ողորմիակ ու արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն։ Վերջին անգամ երբ որ դերոջը շնորհքով ինձ արիտ տրվեցավ պատկամ դալու պատկամին մեջ դեղը ագնարգություն ունեցա որ աստվածաբաշխության մասին հաջորդ անգամ գխոսին գսելով այսօր դերը գամենա աստվածաբաշխության եւ աղոթքի մասին աղոթքի եւ աստվածաբաշխության մասին փոխ պիտի խոսենք դերը գամենա աստվածաշունչին մեջ շատ դեղեր գիշվի աստված բաշտել աստծո դոնախումբություն անել աստծո զոհմադուցանել երեսի վրա ինալ աստծո արչև ձունգիկալ ձրելով խոնարհություն անել աստծո երգրբակել եւ այլն աստծո աղոթել ինչ պետք է անենք մեր քրիստոնեական հավատքի կյանքին մեջ ինչպես բաշտենք ասված արդյոք միան գիրագի օրերու համար սահմանապակված է աստվածաբաշխությունը ոչ սիրելի քույրեր եղբայրներ հատկապես աստվածաբաշխությունը մեր առօրյա կյանքը պետք է լա որովհետև մեր դերը արժանի է ամեն բարգի ու բադիվի ու երգրբակության եկեղեցին մեզի գսորվեցնե գիրագի օրերը մեր առաքելական սուրբ եկեղեցին 10-12 անգամ կոնե Սուրբ եւ Ամմահ բադարակի ընթացքին կհիշվի Աստծո երգրբակեցուկ Աստծո երգրբակություն ըրեք այս բարերը եկեղեցին ինչու կսորվեցնե արդյոք մեզի ասոնք միայն այդ բաշտամունքի ժամանակ եկեղեցին գուզե որ ժողովուրդը հավատացյալը եկեղեցիեն ստացած եկեղեցիեն սորված աստվածաբաշխությունը երթա եւ բոլոր շաբթվա ընթացքին այս աստվածաբաշխությամբ ապրիլ դերոջը արչև ինչու որովհետեւ մեր դերը նախանցախնդիր է ձեզի ասեմ դե ինչպես նախանցախնդիր է եւ ինչու դերը երբ որ երկինքեն վառնայի ժողովրդի վրա աշխարհի վրա գտեսնե թե սուտ անուն գրոնքներ իրենց չասվածներուն եւ իրենց արծաններուն փայդե ու կարեշինված մարդու հնարած գրոնքներով երգրբակություն գնեն դերը ինչպես չի պարգանա սիրելիներ երբ որ այս երևույթը տեսնե եւ դերը գուզե որ իր ժողովուրդը իրեն նույն ցևով երգրբակեն ինչպես հետանոսները իրենց չասվածներուն եւ արդար է դերոջը բանջածը ինչու որովհետեւ դերն է ստեղծիչը բոլոր երկինքի ու երկրի ինքն է միան парքի ու բադվի ու երգրբակության արժանի ինչպես հետանոսները ուրիշ աստվածներով երգրբակեն եւ իմ ժողովուրդս ինձի չերգրբակե չի գրնալ լալ սիրելի քույրեր եղբայրներ դերը ակնկալություն ունի մեզ մե դերը արդար է եւ արժանի է ամեն парքի ու երգրբակության Մի դիգարտամ Դանիելի 9-րդ գլուխ առաջինեն 19-րդ համարները, բայց մնացածը դուք դունը գարտացեք, որովհետև շատ
երկար է, մասը պիտի գարտամ։ Երրորդ համարեն սկսեմ։ Եվ Դանիել այսպես կգրե. Ես իմ երեսս դեր Աստծո տարծուցի, որբեսի ձոմաբահությամբ, կուրծով ու մոխիրով աղոտք ու աղաչանք մատուցանեմ։ Եվ իմ դեր Աստծուից աղոտ կրի, խոստովանեցա ու ուսի, ո՛հ դեր, մեծ եւ ահավոր Աստված, որ քեզ սիրողներուն եւ քու բադվիրանքներդ բահողներուն ուխտն ու ողորմությունը կբահես։ Մենք մեղք գործեցինք, անօրենություն ըրինք, ամբարշտություն ըրինք եւ ավստամբեցանք, ու քու բադվիրանքներդ ու օրենքներդ խոդորեցանք, եւ քու ծառաներուդ մարգարեներուն խոսքին մտիկ չրինք, որոնք մեր տակավորներուն, մեր իշխաններուն ու մեր հայրերուն ու երկրին բոլոր ժողովուրդին քու անունովդ խոսեցան։ Ով դեր քեզի գվայլե արդարություն ու մեզի երեսի ամոթ, ինչպես այսօր եղավ Հութայի մարտոց Երուսաղեմի բնակիչներուն ու բոլոր մերձավոր ու հերավոր իսրայելացիներուն, այն բոլոր երկիրներուն մեջ, ուր զանոնք քշեցիր, անոնց քեզի դեմ ըրած հանցանքին համար։ Ով դեր երեսի ամոթ գվայլե մեզի, մեր տակավորներուն, մեր իշխաններուն ու մեր հայրերուն, վասնզի քեզի դեմ մեղք գործեցինք, իսկ ողորմություն ու ներողություն մեր դեր Աստծուն գվայլե, վասնզի մենք անգե ապստամբեցանք, եւ մեր Աստծուն ցայնին մտիկ չրինք, որ իր օրենքներով կալենք, որոնք իր ծառաներուն մարգարեներուն միջոցով մեր արժեվ դրավ։ Ու բոլոր Իսրայել քո օրենքը ձանցրին եւ քու ցայնիդ մտիկ չնելով խոդորեցան, ուստի Աստծո ծառային Մովսեսին օրենքին մեջ գրված անեծքն ու երթումը մեր վրա տապեցան, քանզի անոր դեմ մեղք գործեցինք։ Եվ գարտամ վերջին 19-րդ համարնալ, ով դեր լսե, ով դեր ներե, ով դեր մտիկ ըրե ու գադարե, մի ուշանար, քեզի համար, ով Աստված իմ, քանզի քու քաղաքդ ու ժողովուրդդ քու անունովդ գոչված են։ Ամեն։ Դանիել դերոջ արչև կներկայանա խոստովանանքով երեսի ամոթ մեզի գվայլե գսե։ Աստվածաշունչին մեջ դերմը քիչ մանտին պիտի տեսնենք թե հրեշտակը Դանիելին գսե տուն դերոջը սիրելին ես։ Դերոջը սիրելին գուկա դերոջ արչև առաջին հերթին եւ փորխոսակցությանը սկսի երեսի ամոթ հայտնելով։ Խնդրվածքով ու աղաչանքով դերոջ արչև իր ասկին ինքը իր մեջը ինքնաներարյալ խոստովանի դերոջ արչև, որ հանցավոր ենք, մեղավոր ենք ու արչևը դեր։ Աղոթները լսվելու համար անհրաժեշտություն է։ Անհրաժեշտություն է խոստովանանքն ու զղջումը։ Դերոջը հաճելի է լսել իր ժողովրդին զղջումը ու խոստովանանքը։ Եվ տեսեք թե աղոթքին հետ ինչ գնե Դանիել։ Ես իմ երեսս դեր Աստծո տարծուցի, որբեսի ձոմաբահությամբ, կուրծով ու մոխիրով աղոթք ու աղաչանք մատուցանեմ։ Աղոթքին հետ սիրելիներ քրիստոնյա աշխարհը լավ գլա, որ բոլորնից ձոմաբահության օրեր սահմանենք մեր կյանքերներս։ Ասի է վայելու չմեզի, որովհետև դեսանք արդեն թե մարգարեները ինչպես ձոմաբահությամբ կնեին աղոթքը։ Եվ իր վրա կուրծ ու մոխիրով կուրծը անանքից թակուսներ են։ Մենք այսօր անանքից թակուսներ չունենք։ Բոլորն իսա կպնդրենք պապուկ հակուսները։ Բայց դեսեք թե մարգարեն ինչպես ինքզինք նույնիսկ գանան կստացնե հակուստով։ Եվ ինքզինքը ձոմաբահությամբ աղոթքի կնվիրե։ Նույննա մեզ մեկը խնդրվի, մեզ մեկը բանջվի։ Գիշենք մեր դեր Հիսուս Քրիստոս նաև իր առաքելությունը, իր գործը չսկսած 40 օրեր անավադի մեջ անոտի մնաց։ Ձոմաբահություն էր անեգա սիրելի քույրեր եղբայրներ։ Եվ իր առաքելությունեն առաջ
անդիգա ըրած էր մեր դերը մեզի իբրև օրինակ տողելու համար եւ ավետարաններուն մեջ դեղ գսորվեցնե մեզի մեր Տեր Հիսուս Քրիստոս դե այո զոմաբահություն պետք է երբ որ պարեսիցիները եկան եւսին քո աշակերտները ինչու չեն զոմբահեր եւ այլն Հիսուսը ասավ հիմա պեսան իրենց հետն է բայց օրեր պիտի կան երբ որ պեսան իրենց մե վերցվի իրենց հետ չլա այն ադենգս է զոմաբահություն միդանեն այսօր մեր Տեր Հիսուս Քրիստոս մարմնաբես մեր հետ չէ հոգիով Սուրբ Հոգիի միջոցով մեր հետն է բայց մեզ մեկը բանջվի այն զոմաբահությունը որ Տերը մեզի սորվեցուց զոմաբահությունը շատ բաներ բիդեն է մեր կյանքերներ սիրելիներ առաջին հերթին մեզի պիտի սորվեցնե ժուժգալություն անգլերենով կնշանակե self control այսինքն մեր գամքին վրա իշխանություն ունենալ մեր ամեն գամքին սիրտին ուզածը չնել ամեն ադեն եւ ամեն ժամ հաբա մեր իշխանության դագլան մեր բոլոր սկայրանները եւ ասի գվարժեցվի մեզի զոմաբահության եւ բահեցողության միջոցներով հիմա անցնենք քիչ առաջ Դանիելի 6-րդ գլուխին մեջ տեսեք 6-րդ գլուխ 10 երկու համար պիտի գարտամ երբ Դանիել իմացավ թե հրովարադակը ստորագրվեցավ հրովարադարակը գստորագրվի որբեսի երկրի մեջ մարդ մեկ չհաղոթե բայց միայն թակավորին Դանիել երբ ասի գլսե իր սովորությունն երբեք չի փոխվիր երբ Դանիել իմացավ թե հրովարադակը ստորագրվեցավ իր դուն կնաց իր սենյակին բադոհանները դեպի Երուսաղեմ բաց էին օրը 3 անգամ ձունգի վրա կալով գաղոթեր ու իր աստծուին կողություն գմադոցաներ իր նախկին սովորությանը պես ձունգի վրա կալով դերոջ արջև հաջելի է անոր համար հոս կրված է ապա թե ոչ պիտի չկրվեր արցանակրվեցավ հոս Դանիելի ձունգի կալը բաճար ունի սիրելիներ աստվածաշունչին մեջ բամը կրված չէ առանց բաճարի նպատակ կա բամը հայտնել գուզե դեր իր ժողովրդին Դանիել ձունգի գուկա դերոջ արջև եւ օրական 3 անգամ աղոտ կնե հորդորը այս է այսօր որ մենք մեզի խոնարեցնենք խոնարհության նշան է դերոջ արջև ձունգի կալ եւ ոչ թե մարդոց աչքերուն արջև երևույթ Օ դեսեք այսինչի ինչպես խոնար է ադիգա չէ նպատակը սիրելի քույրեր եղբայրներ հաբա երբ որ մենք առանցին ենք մեր դունը մեր սենյակը ձունգի արջև կանք ձունգի կանք դերոջ արջև որովհետև անի դերոջ հաջելի է ինքը որ կախնի դեղը գտեսնե մեզի հրաբարագավ պիտի պատասխանե Իրեն հուսացած ենք ամեն տեսակի աղոթներ կան Արավոտյան աղոթ կա աղոթակիրքերուն մեջ մեր գրված են Արավոտյան աղոթ գիշերվան աղոթ ջաշեն առաջ աղոթ կորձի սկսելեն առաջ աղոթ արաքելութենե առաջ աղոթ եւ մեր կյանքի բոլոր բարականերուն համար աղոթքի համար մեր Տերը միշտ մեզի պատրաստ է լսելու Օրինակի համար մենք ձոմաբահություն չեն գներ 5 վարգյան առաջ որ ջաշ ուտենք դերոջը շնորհակալություն կհայտնենք ջաշին համար եւ կսկսենք ուտելու բայց ձոմաբահություն գնենք երբ որ գտնված ենք դժվարին հարցերով առջև երբ որ կան մեր մեջ հիվանդներ երբ որ կան մեր մեջ անանկիսներ երբ որ կան մեր կյանքին մեջ դժվարություններ հիշենք սիրելիներ դեղը Մատթեոսի ավետարանին մեջ երբ որ այլագերբության լերեն իջան բայձարագերբության եւ անդեղ տիվահար մգար որ աշակերտները չէին գրծած փուշել եւ հայրը եկավ եւ ասավ դեր աշակերտներուդ բերի զավակս եւ չգրծան փուշել հոս բերեք ասավ ով տերը հավատներ եւ բժշկեց տիվահար դղան
Հետո աշակերտները իրեն հարցուցին դեր մենք ինչու չգրցանք այս մեկը բժշկել։ Դերը ասավ իրենց այս մեկը միայն աղոթքով եւ ձոմաբահությամբ կելլե։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս տեսակը միայն աղոթքով ու ձոմաբահությամբ կելլե։ Մենք ինչ գիտենք։ Մենք բամը չենք գիտեր, սիրելի քույրեր, եղբայրներ, դգարենք։ Անոր համար լավ գլավոր դերոջը դված զենքերը գործածենք։ Մեր տշնամին ինչ զենք ունի, ինչպես մեր վրա պիտի հարձակի, ովևէ ժամանակ մենք լուր չունենք։ Այսօր համար, երբ որ մեր խելքը չհասած բաներու դիմաց գտնվենք, աղոթքի, բահեցողության եւ ձոմաբահության դիմենք, որովհետեւ կրնալ այդ տեսակը միայն այդ ցևով գելլե։ Եվ անի միայն դերը գիտե։ Մեզի խոնարհապար հետևիլ պետք է դերոջը խրատներուն ու բադվիրանքներուն։ Եվ այս բոլորը գնենք ինչպես։ Եբրայեցիներու գիրքին մեջ մեզի գրվի Եբրայեցիս 10-րդ գլուխ 19-ն 20-րդ համարները դեսեք ինչը սկանչելի է մեր Տեր Հիսուս Քրիստոսը 10-19 Ուրեմն եղբայրներ համարձակություն ունենք Սուրբ դեղը մտնալու Հիսուսին արյունովը այն նոր ու գենտանի ջամփովը որ բացավ մեզի վարակույրին մեջեն որը իր մարմինը եւ մեծ կահանամ ունենալով Աստծո դանը վրա մոդենանք ճշմարիտ սրդով լեցուն հավատքով սրդերնից չար խիղճեն մակրված ու մարմիննից մաքուր ջրով լվացված անխախտ բահենք հույսին տավանությունը բասնզի հավատարի մեանիգա որ խոստացավ Տեսակ ինչ գեղեցիկ աստեղ վարակույր պարը փամը հիշեցուց ինձի թե սիրելի քույրեր եղբայրներ երբ մեր Տեր Հիսուս Քրիստոս խաչին վրա խաչվեցավ եւ իր կյանքը շնորհեց եւ իր արյունը տապեց մեզի համար դաջարին վարակույրը վերեն վար բادرվեցավ այո սիրելիներ ան վարակույրը որ անգարելի էր մեկը յետևը անցնել միան դարին մեկ անգամ պետք է քահանայապետը նոխազներու արյունով ներս մտներ այդ վարակույրը դերը ինքը իր ցերկով բادرեց որբեսի ես եւ տուն այսօր ասպես գարենանք իրավունք ունենալ դերոջը կահին արչև գալ ծնրատրել ու երգրբակել եւ մեր խնդրանքները իրեն ներկայացնել որովհետեւ իր խոսքին միջոցով ալգսե Պողոս Արաքյալ Ձեր հոգերը ինչպես կսե իր վրա ցկեցեք եւ աղոթքով ու աղաչանքով ձեր խնդրվածքը դերոջը հայտնի լա եւ դերոջը խաղաղությունը ձեր սրդերը ու հոգիները պիտի խաղաղեցնե դերոջը երտանք սիրելիներ ահա վարակույրը բաց է իրեն աղաչենք մեր բոլոր հարցերուն համար դերը ելից քիրքի մեջ շատ բաներ ունիմ քույրեր եղբայրներ խոսելու աղոթքին ծևերը դարբեր են երբ որ բادرազմի մեջ էր Իսրայել ամաղեգացիներու դեմ Մովսես լերան վրան էր աչ ցերկեն եւ ցախ ցերկեն կովը եղբայրը եւ բարեկամը ցերկերը վեր բռնած էին այսպես երբ Մովսեսին ցերկերը գողներ եւ վարգիչն այն Իսրայել տաշտին մեջ բարդվելու գսկսեր երբ որ կովի եղբայրները ցերկերը վեր գահանեին Իսրայել գսկսեր հաղթանակ եւ այսպես ամաղեգացիներուն հատցուցին իսրայելացիները վերջացուցին այսինքն այո սիրելիներ ասիգա օրինակ մնե մեզի որ բահեր գա ցերկերնից ավետ կե բարձրացնենք դերոջը աստվածաբաշխության ծևերը շատ են ցերկ բարձրացնել երգրբակել ձունգի կալ օրվան մեջ
Դասնիակ անգամ դարբեր տեսակ գաղութենք, ինքնաշարժ կշած ադեննից գաղութենք, գործի մեջ գաղութենք, կնացած ադեննից, անգողինին մեջ երբ որ արտնանք, անգողինեն չելլելեն առաջ, անգողինին մեջ երգար գաղութենք, հադուկ աղոտքի ժամեր գունենանք, գերգրբակենք, կտեսնեք մեկ ծև չէ, աս վերջին տարերուն քիչմը աս խոսած նույնտս շատ հետաքրքրական չէ, մարդոց ագանչներուն շատ հազգելի չէ երգրբակել դերոջը, մարդոց ագանչներուն հոգիներուն շատ ախորժելի չէ դերոջը արջև ձունգի կալը, երբ որ ասպես խոսինք մարդիկ պիտի առնեն և տող առնեն ինչպես կուզեն առնել, անիկա մեզի չի հետաքրքրեր, մենք սնուցանելու և սորվելու ու աջելու հետևեն ինգացենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով։ Ձաղրանքի արարգա է Տերը ջանցողներուն կով, բայց մենք Տերը գոհրնապանենք ու կովերկենք, Փառք Լայի Սուրբ անվան։ Եզրասի նամակին մեջ դարձյալ Եզրաս ասքին համար զղջումի և փրկության մեղքերու տողության համար աղոթներ կներկայացնե։ Ելից գիրքի մեջ դերը տեսնենք երրորդ գլուխ ելից երրորդ գլուխ 12 Ասված ըսավ անշուշտ ես քեզի հետ պիտի ըլլամ և այս ըլլա քեզի նշան որ ես ղրգեր եմ Երբ ժողովուրդը Եգիպտոսեն հանես, այս լերանը վրա պիտի բաշտեք ասված։ Ասված Մովսեսը Փարավոնին կղրգե և գսե, Փարավոնին կնա ասե, որ թող դուր իմ ժողովուրդս, որ երտա ինձի բաշտե անապատին մեջ, լերանը վրա։ Թող դուր իմ ժողովուրդս, որբեսի երտա ինձի բաշտե։ Դերը իր ժողովուրդը աստվածաբաշտության կգանչե։ Ամեն տարերու մեջ Մովսեսի ադեն, Մովսեսեն հետո, Մովսեսեն առաջ, մինչև մեր այսօրերը և Հավիդյան։ Անցնիմ հոպի։ Հոպին պատմությունը գիտենք։ Հոպին գլուխի ինչ արգածներ ու փորձանքներ եկան։ Բոլոր հարստությունը, իր զավակները գործընծուց։ Բայց տեսեք, երբ որ աս լուրերը իրեն եկան, հոպ առաջին գլուխ 20-րդ համարեն սկսյալ, այն ադեն հոպ ելավ, աս դեպքերը երբ որ լսեց իր զավակները մերան և իր գալվածները ու հարստությունը բջաճան, այն ադեն հոպ ելավ, իր բադմուջանը բադրեց և գլխուն մազերը գդրեց ու կեդին ինալով երգրբակություն ըրավ ու ըսավ մորս արկանտեն մերգ ելա ու հոն մերգ պիտի դառնամ դերը դվավ ու դերը արավ օրհնյալ ըլլա դերոջը անունը այս ամենում մեջ հոպ չմեղանչեց ու Աստծո դեմ անհսկամություն ջրավ կշարունակվի հոպ հիվանդացավ ասկե հետո սատանան դարձյալ եկավ և իրեն զարգավ Գինը գուկայև իրեն գսե, անոր գինը ըսավ անոր, տուն դագավին կու գադարելությանդ մեջ հաստատ գգենաս, աստզո հայև է ու մերիր, հոպ ըսավ անոր, տուն անսկամ գնոչ մը բես կխոսիս, աստզո ծերկեն միայն պարիք ընտունինք ու ճարիք չընտունինք, այս ամենում մեջ հոպ իր շրտունքներովը չմեղանչեց։ Մարդը դեսեք սիրելի քույրեր եղբայրներ, թե դերը ուր հասցուցած է իրեն հավատքի մեջ։ Աս հավատքը արդյոք միայն հոպի համար սահմանափակված է, որ միայն իրեն է։ Ոչ սիրելիներ, մեր ամեն մեկուն համար է։ Դերը գուզե մեզի բոլորնից հոպի պես ըլլանք, Մովսեսի պես ըլլանք, Դանիելի պես ըլլանք, և ալավելի դերը գուզե մեզի նմանցնել մեր Դեր Հիսուս Քրիստոսին,
բոլոր Սուրբ Հոգին աշխատանքը այն է, որ մեզի դարձնե Հիսուս Քրիստոսին նմանող Աստծո որդին։ Քիչ մարակ անցնիմ ավելի արչև, Գործ Արաքելոցի մեջ եթե գիշենք Պետրոս Արաքյալ դերմը հավատացյալ քույրը գննչե գմերնի եւ ինքը բարի գործերով սպառված քույր մներ եւ բոլոր հավատացյալները գաղաչեն Պետրոսեն թե Եգուր դես եւ Պետրոս կուկա Պետրոս ալամենը դուրս հանելով եւ գինը մեռած է անունը այձեմնիկ է 9-րդ գլուխ 40-րդ համար Պետրոս ալ ամենը դուրս հանելով ձունգի վրա եկավ ու աղոտ կրավ եւ դեպի մարմինը դառնալով ասավ դապիտա ելիր գայնե անալ իր աչքերը բացավ ու Պետրոսը տեսնելով ելավ շիդակ նստեցավ Պետրոս ինչու ձունգի կուկავს որբեսի արձանագրվի որբեսի դերը պարապանե խոնարհությամբ ինքնավստահությամբ հիվանդին չսեր ել կալե որով ինքը գիտե ինքը բամը չի գրնարնել դերն է որ պիտի անե դերոջ արջև գխոնարի ձունգի գուկա եւ գխնդրե դապիտա գումի գսե այն վստահությամբ սիրելիներ մեր աղոթները պետք է լան ակնկալությամբ մենք չենք մոտեցած ճասվածներու Պայդե ու կարեշինված ասվածներու մեր Տեր Հիսուս Քրիստոս դերանց տակավորանց ինքն է ճշմարիտ Աստվածը իրեն մոտեցած ենք դիեզերքը ստեղծող Աստվածը ինքն է ակնկալությամբ պետք է մոտենանք թե ինչ որ խնդրենք իր կամքին համաձայն մեզի պիտի շնորհե որովհետև Տերը բարի է ու ողորմած ու կտած եւ իր ժողովրդին հանդեպ երբեք իր բարգությունը փորփոքած չէ դերոջը բարգությունը աշխարհի ճարիքներուն վրա փորփոքած է բայց իր ժողովուրդը գսիրե եւ անոնց աղոթները գլսե ու կպատասխանե մեր բոլորին աղոթները ու զոմաբահությունները դերոջը արժեվ ընդունելի են ինչու ասեմ ցեզի որովհետև ամեն անոնք որ դերոջ Հիսուս Քրիստոսի գահավադան ճշմարտությամբ եւ անոր արյունով մաքրված ու սրբված ենք Հայր Աստծո արչև կներկայանանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի սրբած մեր հակուսներով իր արյունով սրբված եւ որ Տերը մեզի գնայի այլևս չի տեսներ մեր նախքին մեղավոր անձերը հապա կտեսնե իր սուրբ որդին արյունը մեր վրա որմով մեր բոլոր հանցանքներուն տողություն եղավ եւ Աստծո ջամփան բացավ որովհետեւ իր արչև ներկայանանք Աս վստահությամբ եւ ակնկալությամբ պիտի մոտենանք մենք Տերոջ Հովաննու 4-րդ գլուխ 23-24 Ավետարանը ըստ Հովաննու Տեսեք դերը աստեղ սամարացի գնոջ հետ կխոսի երկխոսություն մգա դերոջ եւ սամարացի գնոջ միջև եւ տեսեք թե դերը ինչ կհայտնե մեզի հոնսորվելիք բան գա Սկսիմ 20-րդ համարեն սկսյալ Բայց ժամանակ պիտի կա ու հիմա ալ է գսե մեր Տեր Հիսուս Քրիստոս Երբ ճշմարիտ երկրպագողները երկրպագություն պիտի ունեն հորը հոգիով ու ճշմարտությունով վասնզի հայրն ալ իրեն այսպիսի երկրպագողներ գուզե Աստված հոգի է եւ իրեն երկրպագողներն ալ պետք է որ հոգիով ու ճշմարտությունով երկրպագություն ունեն Ուրեմն դերոջը խնդրած է մեզ ձունգի կալը շատ լավ երկրպագություն ունելը շատ լավ բոլորն լավ են աղոթելը շատ լավ ծոմաբաղությունը շատ լավ բարեգործությունները շատ լավ բահեցողությունները շատ լավ բայց այս բոլորը հոգիով սրտով փխած դերոջը արչև պետք է լան անի գուզես օրվեցնել մեզի եւ ճշմարտությունով Ոչ թե մարդոց երևույթներով, մարդոց աչքի երևույթի համար,
Անբիսի բաներ դերոջը արջև հաջելի չեն։ Դերը գուզե որ մենք հոգիով ու ճշմարտությունով հորը երգրբակենք։ Եփեսացիս 3:13-21 Բողոս Արաքյալ դեսեք ինչ գեղեցիկ համարներում մեջ 3:13-ն սկսյալ ուստի գաղաչեմ որ չցանցրանաք իմ նեղություններուս պատճառով որոնք ցեզի համար են եւ որոնք ցեր փառքն են Աստեղ արակմը չցանցրանաք բարը հանգարց բամը հիշեցուց մեր Տեր Հիսուս Քրիստոս ավետարանս տուգասուի մեջ դեղ մգա որբե վայրիմը եւ որ տադավորին գերտա եւ դերը մեզի գսորվեցնե առաջին համարներուն թե աղոտել է չցանցրանաք միշտ աղոտեցեք բանալին չցանցրանալն է ահա հոս դարձյալ գողորտորե եկեղեցին Արաքյալը որ չցանցրանաք իր նեղություններուն համար պատճառով որոնք ցեզի համար են եւ որոնք ցեր փառքն են ասոր համար դեսեք ասոր համար ձունգի վրա կալով մեր Տեր Հիսուս Քրիստոսին հորը արչև ուրգե ամեն ասկադոհմ երկրի մեջ ու երկրի վրա անուն գարնե գաղաչեմ որ դա ցեզի իր փառքին ջոխությանը ճապովը որ հոգին զորությունով հաստատվի ներսի մարդուն մեջ ինչու որբեսի Քրիստոս հավատքով ծեր սրդերուն մեջ բնագի եւ դուք սիրով արմադանակ ու հաստատվիք ինչու բիդեսենք դարձյալ որբեսի գարենակ հասկանալ բոլոր սուրբերուն հետ մեկտեղ թե ինչ է լայնությունը ու երկայնությունը եւ խորությունը ու բարձրությունը այսինքն ճանչնալ Քրիստոսին սերը որ կիդուտենեն կերազանց բարձր է որբեսի լեցվիք Աստծո լրությունովը ան որ կարող է ավելի արադացնել ամեն բան քան որ մենք գխնդրենք կամ գխորհենք այն զորությունովը որ մեր մեջ կներգործվի իրեն փառք եկեղեցին մեջ Քրիստոս Հիսուսով բոլոր տարերում մեջ հավիդյանս հավիդենից ամեն Բողոս Արաքյալ Աստծո արչև ձունգի գուկա որբեսի այր իր աս եկեղեցին հասկնա աս բոլոր բաները եւ ոս գարցանակրվի ձունգի գուկա Սիրելիներ ասոնք մեր բոլոր մեր օգտին համար են Անցնիմ քիչ մը եւս արչև եւ մոդեցա պագելու խոսքս Հայտնության գրքին մեջ դեսեք 22-րդ գլուխ 8-9 22-րդ գլուխ 8-9 Եվ ես Հովհաննեսս լսեցի ու դեսա այս բաները երբ լսեցի ու դեսա ինգա որ երկրբակություն ունեմ այն հրեշտակին ոտքերուն արչև որ այս բաները ինձի գծուցներ բայց ան ըսավ ինձի սկուշացիր մի ըներ Վասնզի ես քու ու քու եղբայրներուտ մարգարեներուն ու այս կրկին խոսքերը բահողներուն ձարայագիցն եմ եւ դեսեք Աստծո երկրբակություն ըրե գսե հրեշտակը Հովհաննես Արաքյալին Աշկուշանանք սիրելի քույրեր եղբայրներ չլա ովևէ ուրիշ բանի երկրբակություն ունենք բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը որդին եւ Սուրբ Հոգին որովհետեւ միայն ինքն է արժանի ամեն բարգի եւ բադվի եւ ուրիշ որ մեզ օրվիլ վերջին խոսքս այս է ավետարանս խուգասու 23-րդ գլուխ 39-ն 40-րդ համարները Ավետարան Ստրուգասու 22-39 Հետո իր սովորությանը պես Ցիտենիաց լերը ելավ Աշակերտներն ալ իր յետևեն կացին
ու երբ դեղը հասավ, ըսավ անոնց. աղոտ կրեք, որբեսի փորձության մեջ չմտնեք։ Եվ ինք անոնց մե զատվեցավ կարանգեցի մճապ ու ձունգի վրա կալով աղոտ կներ։ Մեր հարցումը ոսբիլլա, որ մեզ սորվիլ սիրելի կույրեր եղբայրներ։ Հիսուս Քրիստոս մեր դերեն սորվիլ։ Մեր դերը Աստված էր ինքը, Աստված է։ Աստված Աստծո առջև եկավ ձունգի։ Դուք ասեք, ուր գմնանք մենք։ Ուր գմնանք մենք, եթե իմ դերը սպրգիչս Հիսուս Քրիստոս Հայր Աստծո առջև ձունգի գուկա։ Ուր եմ ես, ուր ես տուն կույրս եղբայրս։ Տեսակ թե ինչպես արժանի է մեր դերը մեզի սորվեցուց օրինակով։ Բահեր գիագանքի մեջ, որ բարդատիր գբանջեն մեզի ձունգի կալ։ Եվ ասիգա անոնց մե մեկն էր, որ դերը հոս արցանակրել դված է մեզի համար։ Եվ ժամանակ պիտի կա, գսե Փիլիպպեցիներու նամակին մեջ, թե ամեն ձունգ դերոջ առջև պիտի երգրբակե, թե երկինքի մեջ, երկրի վրա եւ երկրի դակ եղողները բոլոր։ Եվ ցեզի բամ ասեմ, ան որ երգրբակեր, ան որ ձունգի չի կար դերոջ առջև, բատկերացում մդամ ցեզի բզդիկ։ Հրեշտակներ պիտի կան անոնց վիզերեն պիտի բռնեն եւ բռնի երգրբակել պիտի դան եւ հետո գրագելի ջնել պիտի դան։ Այս է սիրելիներ։ Մեր դերոջը հզոր ցերկին եւ ոտքերուն առջև երգրբակենք։ Դերի ինձ աս վերջին ամիսները աս բոլորը սորվեցուց սիրելիներ։ Իմ այսպես խոսելուս մի նայք։ Ես այս կարոզը մեկ տարի առաջ չէի գրնար դալ, անգարելի էր։ Բայց երբ դիգինս հիվանդացավ, սկսա աղոտել։ Ոտքի վրա ինքնաշարժ կշազադենս։ Բայց չգրծա այնպես շարունակել աղոտել։ Դերը ինձ ձունգի բերավ։ Այսպես պիտի աղոտես ասավ։ Ասի քու սիրելի գինդ է։ Չսպասենք սիրելի քույրեր, եղբայրներ։ Որ այսպիսի դժվարին օրեր կան եւ ձունգի կանք։ Դերոջ առջև միշտ ձունգի կանք եւ երգրբակենք թե դժվարին օրերուն, թե լավ օրերուն, որովհետեւ մեր դերը օրհնյալ է եւ իրեն գվայել է բարգը բադիվը ու իշխանությունը ու երգրբակությունը։ Մեր Աստծուն գվայել է Հայրը որդին եւ Սուրբ Օքին, որով օրհնյալ է հավիտյանս հավիտենից ամեն։